ես կարող եմ ասել ենթադրություններ տանել, որ այդ կարմիր հագուստով ինքը նկատի ուներ մեր ինքնությունը։ Ես կարող եմ ասել, որ այդ կարմիր հագուստի տակ ինքը նկատի ուներ մեր պետական բովանդակությունը, որի արդյունքում ես առանձնացնում եմ, որտեղ պիտի լիներ հայոց եկեղեցու իրավունքները, որը նա բացարձակապես ջնջել է, եւ որը նաեւ առանձնացնեմ, որ պետք է լիներ, այսպես ասած, պետական բովանդակության տակ պետք է լիներ նաեւ Արցախի, այսպես ասած, հայանպաստ լուծումը։ 18 թվականին նորից ասում եմ, իրենք խոստանում էին, որ կվերանա կոռուպցիան, բայց մինչեւ այսօր, մինչեւ կոկորդները խրվել են կոռուպցիայի մեջ։ Իր հեռանալու ժամանակն է։ Եվ ինչքան էլ որ դա ասում եմ, բայց նա չի զարթնելու եւ ասելու, որ ինքը դավաճան էր եւ պիտի հրաժարականի թուղթ ստորագրվի։ Նա նրան ստիպելու է։ Եվ ստիպելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Իշխանությունը հասկանում է, որ իր դիմաց դուրս է եկել նաեւ այսօրվա երիտասարդությունը, որը կարող է անգամ բոլոր, այսպես ասեմ, ամեն ինչ դնել մի կողմ եւ իր համար մեկ գործը համարել իշխանափոխությունը։ Լինելու են արդեն փողոցային անհնազանդություններ եւ այդտեղ ջահագիրը լինելու է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ թող Հայաստանի Հանրապետության քաղաքացին սպասի, որ լինելու են կոնկրետ գործողություններ, թե ինչպես պետք է հեռացնենք այս իշխանությանը։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական կուսակցության ուսանողական կազմակերպության անդամ Շիրազ Մանուկյանին, շնորհակալություն պարոն Մանուկյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մանուկյան, վերջին շրջանում, հա, այս երկրում ստեղծված իրավիճակի հետ կապված անընդհատ հարց է հնչում, թե ուր է երիտասարդությունը, ինչու չի լսվում ուսանողության ձայնը, երևի թե այս կարծրատիպը կոտրելու համար էլ հենց դուք այսօր մեր տաղավարում եք։ Ինչ է այսօր մտածում այսօրվա ուսանող, այսօրվա երիտասարդը երկրում ստեղծված իրավիճակի մասին։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Ես խոսեմ այսպես, ամենայն դեպս ես ինքս թե որոշակի, այսպես ասեմ, օրվա շփումների արդյունքում, թե որոշակի գործունեության արդյունքում ես շփվում եմ շատ տարբեր ինստիտուտների ուսանողների հետ։ Եվ այստեղից իմ հնչեցրած խոսքը կլինի համենայն դեպս այսպես ասեմ, ուսանողների հավաքական կարծիքը։ Ինչը վերաբերում է ուսանողության կարծիքի վերաբերյալ, ասեմ, որ մենք ինքներս բացարձակապես չենք ընդունում այսօրվա իշխանության գործունեությունը, թե նրանց հայտարարությունները, թե ինչպես են նրանք աշխատում այսօր եւ ինչպես են վերաբերում ուսանողությանը, քաղաքացիներին եւ ընդհանրապես ցանկացած մարդու։ Առավել առանձնացնեմ նրանց վերաբերմունքը պետության հանդեպ, ինչպես իրենք են ասում, ուզում են փոխել սահմանադրությունը, ուզում են փոխել հայոց պատմությունը, անվանել Հայաստանի պատմություն եւ այլ շատ հարցեր, նշեմ մի պարզ բան, ինչպես իրենք են ասում, որ պետք է հրաժարվել այդ հայկական իղձերից, մեր հայոց իղձերից, որպես որով մենք ժառանգել ենք մեր պապերից, ամենայն դեպս մենք ուսանողությունը այդ մտքին չի։ Քանի որ մենք ինքներս ստանձնել ենք մի պատասխանատվություն լինել Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ ընդհանուր սերունդների շարունակողը, այո, մենք պատրաստ ենք ընդունել, բայց պատրաստ ենք ընդունել եւ շարունակել արժանապատիվ պետություն, արժանապատիվ, այսպես ասած, մարդկանց շարունակող լինենք, ոչ թե իրենց։ Մենք ցանկացած պարագայում տեսնում ենք իրենց փոխելու հնարավորության տարբեր ձևերը։ Դա իհարկե առաջնահերթ դիտարկում ենք միմիայն փողոցով անհնազանդության ակցիաներով, այսպես ասեմ։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը բացեց փակագծերը, թե ինչ նկատի ունեն, այսպես ասած, հայոց պատմությունը, Հայաստանի պատմություն փոխելու վերաբերյալ, նա ասում է, հայոց պատմությունը պետության չգոյության մասին է։ Իսկ պատմությունը Հայաստանի, սա արդեն պետականության մասին է։ Նիկոլ Փաշինյանը իր հայտարարություններում շատ անգամներ Հայաստանի Հանրապետության լինելությունը դրել է կասկածի տակ, դրանում փաստ եմ միայն արձանագրում, ասեմ, որ թերևս ամբողջ, այսպես ասեմ, պատմության մեջ, վերջը,
անկախության ժամանակ, ընդհանուր։ Միմիայն ինքն է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը դրել է հարցականի տակ, ասելով, որ սա իր բարերն է ասում, որ լղոզել են եւ չեն ֆիքսել։ Ներողություն, եթե Հայաստանի Հանրապետության համար մեկ դեմքը, որը միջազգային հարթակներում հենց ինքն է հանդես գալիս որպես, եթե դա, նա, այսպես ասած, դնում է հարցական տակ, այդ դեպքում ինչ պահանջենք թշնամի պետությունից։ Կամ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության մեր կրթական համակարգում, եթե անվանում ենք հայոց պատմություն, եթե դա փոխվի Հայաստանի պատմություն, ինչպիսի, այսպես ասած, փոփոխություններ ենք մեկ ակնկալում։ Իրենց պատկերացմամբ, այո, հասկանում ենք, որ այդտեղից կհեռանա Արցախի մասին ցանկացած վերաբերող տեղեկություն, տեղեկատվական ինչ-որ իրողություն, դա կլինի հաղթանակ, ազատագրում, ես չեմ կասկածում, որ իրենք փորձեն, օրինակ, Շուշի ազատագրման մասին ինչ-որ տեղեկություններ ջնջել։ Եվ ընդհանուր առմամբ ես նույնիսկ չեմ կասկածում, որ նրանք կփորձեն իրենց իրողությունները կամ իրենց գործողությունները, այսպես նշեմ, ասել, որ իրենք տարել են բարոյական հաղթանակ ինչպես։ Երբ որ նշում են, որ Արցախի շուրջ լայնածավալ գործողությունները սկսել Ադրբեջանի Հանրապետությունը, իրենք ասում են, որ չեն ներքաշվելու այդ լայնածավալ պատերազմը, Հայաստանը փորձում են իբր ներքաշել։ Սա իր տողերն եմ ասում նորից։ Նա իրենք ասում են, որ բարոյական հաղթանակ տարան ինչպես, որ չներքաշվեցին այդ լայնածավալ գործողությունների մեջ։ Եվ սա կանվանում են, որ իբր բարոյական հաղթանակ են տարել։ Դուք անդրադարձակ անկախությանը Նիկոլ Փաշինյանը հստակ է ասում, հա՞, եթե այս անկախության հռչակագրով առաջնորդվենք, խաղաղություն անհնար է, մարդը գնում է խաղաղության ճանապարհով։ Ինչպես ինքն է նշում, է վերջերս իր հարցազրույցում, որը տվեց հանրային ռադիոյին, ասում էր, որ օրինակ էր բերում, որ ասում էր, որ պիտի հրաժարվի ինչ-որ կարմիր հագուստից, որտեղ անձը գտնվում էր երկու ցուլերի մեջտեղ եւ իրեն նվիրել էր, այդ օրինակը ինքն էր հենց բերում, որ իրեն նվիրել էր կարմիր հագուստ եւ իր հակակայտը, եւ դա նվիրել ինչ-որ իր հարազատ տատիկից։ Ես կարող եմ ասել, ենթադրություններ տանել, որ այդ կարմիր հագուստով ինքը նկատի ուներ մեր ինքնությունը։ Ես կարող եմ ասել, որ այդ կարմիր հագուստի տակ ինքը նկատի ուներ մեր պետական բովանդակությունը, որի արդյունքում ես առանձնացնում եմ, որտեղ պիտի լիներ հայոց եկեղեցու իրավունքները, որը նա բացարձակապես ջնջել է, եւ որը նաեւ առանձնացնեմ, որ պետք է լիներ, այսպես ասած, պետական բովանդակության տակ պետք է լիներ նաեւ Արցախի, այսպես ասած, հայանպաստ լուծումը։ Ինչպես առաջին մի բանից հրաժարվեց նա, Արցախից հրաժարվեց, եկեղեցուց ասում եմ, որ որոշ չափով բացարձակապես հրաժարվել է, այսինքն չի ընդունում նույնը մեկը ամանորյա ուղերձին, որպես կաթողիկոսի, այսպես ասած, ուղերձը չկար։ Ավելին, եկեղեցու դեմ հարցակում էին պատրաստում փետրվարի վերջին եւ իշխանությունը ծպտուն անգամ չհանեց այս ամենի հետ կապված, այսինքն թիրախավորված է այսօր հայ առաքելական Սուրբ եկեղեցին, անկախության հռչակագիրը, արդեն հասել ենք նրան, որ հիմն ու գերբն են ուզում փոխել։ Այս գահավիժման ընթացքը ինչ որ կերպ կասեցնելու այսօր հույսեր ունեք։ Դե մենք ինքներս երիտասարդները, ուսանողները պարտավոր են ամեն կերպ հակադարձել այս ամենը, որովհետև ըստ իս այդ կարմիր գծերը մեր ինքնության նիշն են, այսինքն եթե մենք դրանք մաքրենք, հնարավոր է, որ մոռանանք ամեն ինչ, ինչու՞ չէ նաև, որ եթե օրինակ մաքրեն գերբերի վրայից ջնջեն, այսպես ասեմ, Արարատը, այո, երկու սերունդ հետո չի իմանա Արարատը մերն ա եղել, պատմության մեջ դա մերն ա եղել, մերն ա անվանվել, որ չգիտեմ, Արարատը հայկական էր, թե չգիտեմ, ինչ է այսօր օրինակ որոշակի այլ համարենք լոգոների վրա այդ Արարատը հայտնվում եւ մեր գերբի վրա չկա, այդ հարց առաջանալու երկու սերունդ հետո։ Բայց մի բան էլ առանձնացնեմ, կան որոշակի կարմիր գծեր, որոնք պիտի պահպանվեն։ Եթե մենք առանձնացնում ենք այսպես, եթե Ադրբեջանի Հանրապետությունում երեխան կրթվում է դպրոցում, երեխային սերմանում են, որ քո թշնամի համար մեկ պետությունը դա Հայաստանն է, սերմանում են այնպիսի գաղափարախոսություն, որ դու պիտի գնաս եւ ազատագրես քո այն հայրենիքը, որոնք հայերը քեզանից գողացել են, եւ ներողություն, մեր մոտ եթե այդպիսի գաղափարախոսություն չլինի, ցեղակրոն գաղափարախոսություն չլինի, ինչպես նժդեհներ առանձնացնում, էլ մենք ինչի շարունակողն ենք, մենք ինչի պահպանողն ենք։ Հայաստանի Հանրապետությունը չի կարող լինել
ուղղակի ինչ որ տարածք, որտեղ միմիայն առևտուր կլինի։ Այդ դեպքում մեր ինչի մասին էր մեր պատերազմները, այդպիսի իրավիճակում ինչի մասին էր մեր 20 թվականի պատերազմը, երբ որ 5000 հոգի մահացավ։ Մեր լինելության, մեր, այսպես ասած, ինքնության, մեր հայ լինելության մեջ է այդ պատերազմը։ Մենք պայքարում ենք, որպեսզի ամեն կերպ լինել հայ, մնալ հայ եւ շարունակել ապրել, ստեղծագործել որպես հայ։ Այլ ոչ թե ուղղակի լինել ժողովուրդ, որը հավաքվել է ինչ որ գաղափարի շուրջ եւ իրենց գաղափարը միայն առևտուրն է, չգիտեմ, այստեղից Թուրքիան թողը գա, այնտեղից չգիտեմ ինչ որ մեկը թողը գա, Ադրբեջանը իր շուկան ստեղծի Հայաստանի Հանրապետությունում։ Չեմ կարծում, որ համենայն դեպս սա միակ լուծումն է կամ այսպես ասած այլընտրանքն է, ինչպես իրենք են ասում, այս տարածաշրջանում։ Ինչպես տեսնում ենք, 2018 թվականից առաջ եղել է բալանսավորված քաղաքականություն եւ դրա արդյունքում տեսել ենք, որ խաղաղությունն ինչպես է լինում։ Եվ շատ անգամներ Մոնտեն էր հենց ինքը ասում, որ խաղաղությունը պիտի լինի միայն հաղթանակից հետո։ ԿՊԱ-ականները ցես կհակադարձեն, իրենք պնդում են, որ կզած քաղաքականությունները այն ժամանակ։ Ասեմ մի պարզ բան։ Իրենք ես շատ անգամներ նշել եմ, որ այս իշխանության նպատակը փորձել ինչ-որ հանգուցալուծման գալ, ամենայն դեպս ինչ-որ հանգուցալուծման, դա կլինի իրենց անվանած չակերտավոր խաղաղությունը, բայց ներողություն, Ադրբեջանի արտգործ նախարարությունն է հայտարարությամբ հանդես գալիս, որ եթե նույնիսկ ստեղծվի խաղաղության պայմանագիրը, այդտեղ էլ պես չի, որ բոլոր հարցերը լուծվելու են։ Ես ինչ, այսպես ասած, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես ինչ երաշխիքներ ունենամ, որ ներողություն, այդ պայմանագրից հետո իմ պետությունը խաղաղ իրավիճակում չի լինի։ Եվ չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետության այսօրվա գործող իշխանությունը հարմարվողականության քաղաքականություն վարելով կստեղծի այնպիսի օր, այնպիսի իրավիճակ, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացին խաղաղ օր կունենա։ Ես երբևիցե նրանց գործողություններում չեմ տեսել կայուն հայտարարություն, որևիցե հանգուցալուծման, ինչպես Նիկոլ Փաչինյանը փորձում է անընդհատ հակադարձել իրեն, երկու ամիս առաջ ունեմ մեկ այլ հայտարարություն, երկու ամիս հետո հակադարձում է իրեն։ Եվ ես չեմ զարմանա, որ մեկ ամիս հետո 23 թվականին բոլոր շատ այլ հայտարարություններ կհակադարձի։ Նիկոլ Փաշինյանն ասում է, հիմա եթե մենք խոսենք բանակի հզորացման, տնտեսության հզորացման մասին, Ադրբեջանը, Թուրքիան կմիանան իրար եւ կհարցակվեն մեզ վրա։ Դրա համար էլ աստորեն, այսպես ասած, գլուխներս կախ, գնում ենք խաղաղության, հա։ Ներողություն, ես պիտի փորձեմ ինչ որտեղ համատականներ տանալ 2018 թվականից առաջ։ Բանակը ամբողջապես, եթե իրենք ասում են, որ բանակը թուլացած է, կամ բանակ չունենք եւ այլն, ինչպես այսօր ԿՊԱ-ականներն են ասում։ Ներողություն, 2018 թվականից առաջ ինչպես է եղել, որ 2016 թվականի պատերազմը կարողացան հանգիստ, այսպես ասած, կանգնեցնել։ Դա արդյոք մենք բանակ չունենք։ Ոչ, բանակ միշտ էլ ունեցել ենք։ Իսկ ինչպես իրենք են ասում, Նիկոլ Փաշինյանը չէ՞ որ 20 թվականից առաջ ասում է, որ տարածաշրջանում ամենահզոր բանակը ունենք։ 20 թվականի պատերազմից հետո պարտություն տանելուց հետո ասում է, որ բանակը թալանվել է։ Միջև անգամ որ հենց իրենք են փոփոխել զենքի գնման ցուցակը։ Սրանում կասկած չկա։ Ուղղակի ինչպես էլ որ հայտարարությունները հնչեն իրենց կողմից, բայց կամ փաստեր, որոնք հակադարձել հնարավոր չի։ Ինչպես իրենց առաջ շատ անգամներ դրվել է։ Եվ ինչպես որ այսօր խորհրդարանական լսումներում, անգամ չգիտեմ, ազգային ժողովում որպես փորձում են իրենց հարցեր ուղղել, ներողություն, Նիկոլ Փաշինյանը դուրս է գալիս ամբյոնի առաջ եւ տալիս լրիվ այլ բովանդակային պատասխան, որ ընդհանրապես հարցի հետ կապ չունի։ Ես շատ անգամներ նայում ու հասկանում եմ, լավ, եթե Հայաստանի Հանրապետության համար մեկ առաջի դեմքը այսպես է հակադարձում հարցերին, ապա միջազգային հարթակում ինչպես է հանդես գալիս։ Իրական տպավորությունը, որ Նիկոլ Փաշինյանը իր ամեն մի ելույթում սադրում է նույնիսկ, հա, որ մարդը անկեղծորեն ասում է, թե ինչ ճանապարհով են գնում, այլ ինչ պետք է լինի, որ այդ կայծը բռնկվի եւ պայքարն էլ, հա, միսու արյուն ստանա։ Սկսեմ այստեղից, 2018 թվականին սկսվել է հակաարցախյան շարժում։ Եվ որոշակի շատ այլ քաղաքացիներ, այո, խափվել են։ Բայց ինչ որտեղ նաև կա հասարակության մեջ մի մասը, որը
չի ընդունում իր խափվածությունը, բայց նաև կա մասը, որը ընդունում է եւ այսօր բացարձակապես դուրս է եկել այս իշխանության դեմ։ Ես առանձնացնում եմ, որ ամբողջապես այս հասարակության մեջ, այդ շարժման մեջ գեներատոր ուժը, այսինքն շարժիչ ուժը, դա ուսանողությունը եւ երիտասարդությունն է, ինչպես տեսանք 2018 թվականին, այո, Նիկոլ Փաշինյանին ստացվեց խափել եւ մանիպուլացնել երիտասարդությանը, իբր, այսպես նշեմ, արդարության շատ այսպես ասած իղձեր խոստացավ, շատ այսպես, չգիտեմ, խափելության հիմքում հանդես եկավ, բայց փաստացի տեսանք, որ Հայաստանի Հանրապետությունում նա իրական դերը չէր, ինչպես նա հանդես եկավ։ Ես երկրորդ մասնագիտությամբ լինելով ռեժիսոր, ասում եմ, որ բավականին լավ էր բեմադրված ամեն ինչ, բացարձակապես ամեն ինչ լավ էր բեմադրված, եւ միմիայն այդ ամբյունից հանդես գալով եւ հայտարարություններ անելով դու չես կարող բերել խաղաղություն, եւ ինչպես անգամ Ալեն Սիմոնյանն էր ասում, որ Վարշավետը արդեն ձեռք է բերել բավականին միջազգային փորձ, ներողություն, Հայաստանի Հանրապետության տարածքներ կորցնելու արդյունքում պետք չէ ձեռք բերել փորձ, չէ՞ որ կարծում եմ, որ ինչ որ շատ այլ անձինքել են ասում, որ ցանկանան Նիկոլ Փաշինյանից հետո զբաղեցնել այդ պաշտոնը, բայց ներողություն, այստեղ այդ պաշտոնում լինող մարդը պարտավոր է ունենալ բավականին մեծ փորձ միջազգային հարթակներում, որպեսզի կարողանա ճիշտ հարաբերություններ եւ ճիշտ դիվանագիտական գործողություններ ունենալ եւ վարել դաշնակից պետության հետ եւ գործընկերների հետ, որովհետեւ ինչպես Նիկոլ Փաշինյանը այսօր շատ արագ փոփոխություններ կատարում է հայտարարություններով, կասեմ, որ դա փոքր պետությանը վերում է միմիայն աղետներ։ Եվ դու չես կարող լինել փոքր պետության ղեկավար, փորձել շատ արագ փոփոխվող հայտարարություններով փորձել իբր ապտակներ հասցնել գերտերությանը։ Եվ իրավունք չունես։ 2018-ին նաև խոսում էին կոռուպցիան վերացնելու մասին, ոչ մի ձուկ, ոչ մի բուկ չի փլստալու, այսօր պարզվում է, որ հենց իրենց, այսպես ասած, վերած իշխանության ներսում է կոռուպցիան, այսպես ասած, լավ էլ ծաղկում կապրում, Ալեն Սիմոնյանի եղբոր կինն է դրա մեջ նաև մեղադրվում։ Ինչ կասեք այս ամենի մասին, այսինքն իրենց աչքի գերանը չտեսած քիչի փոշի։ 2018 թվականին, նորից ասում եմ, իրենք խոստանում էին, որ կվերանա կոռուպցիան, բայց մինչև այսօր, մինչև կոկորտները խրվել են կոռուպցիայի մեջ։ 2018 թվականից առաջ ասում են, որ պիտի բարաֆոնդից վերանա փողզիչում կամ զիչում բարը, բայց այսօր իրենք ամենաշատն են կրկնում այդ բարը, առավելապես զիչում բարը, որը կատարվում է միմիայն միակողմանի։ 2018 թվականից առաջ իրենք անձամբ էին փորձում Արցախի մասին խոսել, բայց այսօր բացարձակապես բոլոր պետական ինստիտուտներից վերացել է Արցախ բառը, որը միմիայն հնչում է Լեռնային Ղարաբաղ։ Անգամ ես չեմ զարմանա, որ նույնիսկ դուգանք կսահմանվի այն մարդուն, ով կարտաբերի Արցախ բառը։ Իրենք կհասցնեն նույնիսկ դրան, որպեսզի իբր կարողանան հասնել խաղաղության պայմանագրի, միջև անգամ, որ Նիկոլ Փաշինյանն էր ասում, որ եթե մենք ունենք որոշակի հնարավորություն, որ կարելի է գնալ խաղաղության պայմանագրի, բայց նույնիսկ դրա երաշխավորությունը չունենք, որ դա կստացվի, պետք է փորձել։ Ներողություն, եթե պետք է փորձել, այդ դեպքում կարող եմ ասել, որ որոշակի տարածքներ կարող ենք ելի նորից կորցնել իր ուղղակի փորձունեության արդյունքում։ Հայաստանի Հանրապետություն դա փորձարարական լաբորատորիա չէ, որպեսի նա փորձի, այսպես ասած, գնալ ինչ-որ հանգուցալուծումների, որը որոշակի երաշխավորություն չունի։ Իսկ ինչ միշտ անգամ, որ ինքը փորձում էր դուրս գալ, այսպես ասած, բանակցություններից միջազգային հանրության հետ եւ ուղիղ խոսել Ադրբեջանի հետ, փաստացի տեսանք, որ կործանման հաջորդական քայլերն ինչպես են կատարվում։ Կործրեցին Արցախը, խոսում է անկլավներից եւ անգամ միշտ խոսում է այսօր սահմանադրական լրիվ ամբողջապես փոփոխությունից, բայց այս գործողությունները, երբ որ շարունակվում են, պիտի արձանագրեմ մի պարզ բան։ Այս գործողությունների արդյունքում, երբ որ նա ասում է սահմանադրական փոփոխություն ամբողջապես, այս ինչքան որ ձգվում է այս ամենը, ես չեմ զարմանա, որ անգամ ինքը կփորձի թաքուն որոշակի այլ խոստումներով հանդես գալ
Ալևին։ Ինչու մտավորականության ձայն այսօր չի լսվում, որտեղ են նրանք, մենք հիշում ենք, ինչպես էին, այսպես ասած, տրանսպորտի թանկացման դեմ պայքարում, այսօր խոսվում է տրանսպորտի թանկացման դեմ, այդ մարդիկ չկա, միայն Լալա Մնացականյանը տեսահերցով ասաց, որ էլի շարունակում է դեմ լինել այս ամեն ինչին։ Ուր մնացին իրենք, իշխանության հետ ամեն ինչ պարզ է։ Բա մտավորականության ձայն այսօր ինչու վճռորոշ չի։ Մտավորականության ձայնը այսպես նշեմ. Ամենայն դեպս իշխանությունը փորձել է բոլոր լծակներով տարանջատել եւ իշխել այն մարդկանց, ում խոսքը կարող էր դառնալ վճռորոշ։ Ամենայն դեպս մտավորականներ այսօր կան, բայց նրանց որոշակի շատ այլ անձիկ կարող եմ հանգիստ ասել, որ իրենց անձնական շահի վեկտորը ուղղել են այս իշխանություն, բայց ինչպես որ ուղղել են այս իշխանություն, այս իշխանությունը ձեռքերը լված օգտագործել շատ հասարակ, պիտի այսպես ասեմ, անձեռոցի նման, եւ ձեռքերը լված եւ դեն նետեց, եւ ինչպես մտավորականության այսօր, այո, առանձնացնում եմ շատ այլ անձինք, ինչպես Գագիկ Գինոսյաններ, ինչպես Դավիթ Հակոբյաններ, ինչպես Արտուր Սահակյաններ եւ այլ անձինք խոսում են եւ բոլոր գործողությունների, անհնազանդության ակցիաների մեջ, այսպես ասեմ, հանդես են գալիս։ Այո, այսօր մտավորականության շատ այլ անձիկ հեռացել են այդ բարի ամբողջապես իմաստից։ Հարցս պիտի վերաբերի նախ որպես ռեժիսոր, հա, իսկպես կգնահատեք Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցող իրադարձությունների, որովհետեւ այնտեղ եւս տեսարանների պակաս չկա։ Այնինչ կատարվում է Երևանի քաղաքապետարանում, թե ընդդիմության, թե իշխանության միջև, որքանով է այսօր մոտեցնում, հա, այս իշխանափոխությանը քայլ առաջ, կամ ինչ է կատարվում ի վերջո։ Ընդհանրապես, երբ որ առաջ քաշվեց այդ փաստը, որ պիտի թանկանա տրանսպորտը, եւ պատճառը հետևանքային կապ ասում են, որ նոր ավտոբուսներ վերել ներկություն, երբ որ այն ժամանակ ասում էր, որ օրինակ պիտի թանկանա 150 դրամով, եւ պատճառը նոր գազելներն էին, իրանք ասում են, որ ոչ, պիտի պարտավոր եք վճարել, եւ ամոթ չէ իբր որ վճարեք 100 դրամ։ Ներողություն, այսօր երբ որ ես տեսնում իրենց հայտարարությունները եւ իրենց առաջ քաշած այդ ձևերը, որ քանի ուղևորություն, ինչքան որ պիտի, այստեղ կարծում եմ, որ պիտի ընդդիմադիր ավականո անդամները գնա կոնկրետ քայլերի, որովհետև կարծում եմ, որ միայն գործողության արդյունքում կարող ես ինչ-որ արդյունքի հասնել, միայն հայտարարություններ հնչեցրելը դա չի կարող ինչ-որ կոնկրետ հանգուցալուծում ունենալ։ Իսկ ինչը վերաբերվում է այսօրվա իշխանության ավտոկրատ լինելուն, չեմ առանձնացնի նաև քաղաքապետարանի քաղաքային իշխանության գործունեությունը, նրանք այլ բան են խոսք տալիս, այլ բան են ասում, եւ անձամբ այս վերջին դրություններում էլ Ավինյան Տիգրանն էր ասում, որ չի թանկանա տրանսպորտը, խոսքեր տալիս, ներողություն, շատ կոնկրետ, կարող եմ ասել, որ բացարձակապես հնչեցվել է սուտ, ինչպես ասեմ, խոստումներ։ Եվ Հայաստանի Հանրապետության, Երևանի այսօր կոնկրետացնեմ, քաղաքացին բացարձակապես խափված է, ոչ միայն այսօրվա կառավարության կողմից, այլ նաև քաղաքային իշխանության կողմից։ Պամանոկյան, խոսեցինք իշխանությունից, իսկ ընդդիմության հետ կապված մտահոգություններ եւ դժգոհություններ, որպես երիտասարդ, որպես ՀՀ քաղաքացի, ունեք հարցեր, թե ոչ, որովհետեւ մենք տեսանք, որ վերջին այս 5-6 տարվա պայքարը արդյունավետ չէր։ Ինչով սա կբացատրեք, ինչու չի հաջողվում, այսպես ասած, ուժերը միավորել, եւ ինչ կասեք, որ վերջապես հանրապետական է նաեւ առաջին ջահագիրը դառնա գլխավորելու որևէ պայքար։ Այո, ասում եմ, որ եղել են սխալներ, եղել են փոքր ձախողումներ, պիտի տարածաշրջանում բոլոր ընդդիմադիր ուժերի իղձը բացարձակապես համար մեկ ցանկությունը լինի այս իշխանության հեռացումը եւ ոչ թե իշխանության գալը, որովհետեւ միայն այդ դեպքում կկարողանանք համատեղ, այսպես ասած, ուժերի, ռեսուրսների գեներացնելով ստանալ արդյունք։ Իսկ ինչ վերաբերում է, որ միջև այս մեր հայտարարությունը Հայաստանի Հանրապետական Կուսակցության ջահակից լինելու, առաջատար լինելու այս
գաղափարը, մենք համենայն դեպս փորձել ենք այն մարդիկ, ովքեր կկանգնեն շարժման գլուխ, փորձել ենք իրենց օգնել, փորձել ենք իրենց կողքին լինել, որովհետև 20 թվականից հետո բացարձակապես տեսանք մի իրողություն, երբ որ Հայաստանի Հանրապետության ողնաշարը թուլացավ, այնպես, որ ստորագրվեց կապիտուլացիայի համար մեկ փաստաթուղթը. Եվ ինչու՞ չէ, կասեմ, որ Նիկոլ Փաշինյանն էլ մինչև առ այսօր փորձում է փախչել այդ փաստաթղթից, որտեղ նա երբեմն այլ հանդես գալով այլ հայտարարություններում չունի երաշխավոր, ինչպես որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում էր երաշխավորը Ռուսաստան, այսօր բանակցելով, իբր բանակցելով, այսպես նշեմ, խոսելով Ադրբեջանի հետ և իրենց հայտարարությունները բացարձակապես կատարելով չունի երաշխավոր։ Եվ այսօր ընդդիմադրությունը փորձելու է ամեն կերպ, համենայն դեպս միակ գործողությունը, որ կարող ենք մենք ինքներս տեսնել, դա փողոցով հեռացնելու հնարավորությունն է։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պիտի բացարձակապես գիտակցի, որ ցանկացած իրավիճակում միմիայն իրենց կարելի է հեռացնել փողոցով, ինչպես իրենք փորձել են գալ իշխանության։ Մենք տեսանք այդ փողոցային պայքարները, քայլերթերը, դրանք արդյունք չտվեցին, գուցե այլ մեթոդի կարիք կա։ Եվ այս առումով նաև ուզում եմ անդրադառնալ նրան, որ հենց ինդիմադիր շարքերից էր, այսպես ասած, վերջերս քննադատություն հնչում հանրապետականի հասցեին, թե Նիկոլ Փաշինյանին դուք եք բերել։ Այդ հայտարարությունը շատ անգամներ է կրկնվել, բայց դա բացարձակապես կեղծ հայտարարություն է, կեղծ օրակարգ է, որ եթե ներողություն ամենաէժան օրինակով բերեմ, այսպես ցանկա, այսպես էժան օրինակ բերեմ, եթե իբր Հայաստանի Հանրապետական կուսակցությունը բերել կամ չգիտեմ ինչպես անսում են շատ այլ սուտ խոսացող անձնավորություններ, Սերժ Սարգսյանն է բերել, նախագահ Սերժ Սարգսյանն է բերել։ Այլ մարդիկ են քննադատում, ովքեր 18-ին հրապարակում էին կանգնած։ Վերջ, նույնիսկ իրենք գիտեն, անձամբ իրենք գիտեն, թե քանի անգամ են դուխով բղավել այդ հրապարակում։ Ներողություն, հենց այդ մարդիկ են, չգիտեմ, շատ անգամներ այլ ծանոթներ խառնել, որպեսզի գնան և, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանի մոտ մտնեն 18 թվականի շարժումից հետո, իրենք ինչպես կարող են նշեմ, որ ճիշտ ինչ-որ խոսք ասեն, այդքանից հետո։ Չի կարող դա ճիշտ լինել, եթե մենք ենք բերել, շատ անգամներ հեշտ կլիներ մենք փոխել, որ կարողանայինք մենք փոխել։ Մեր սիրտը ինչ է կարծում, չի ցավում Արցախի կորստից։ Մենք մարդ չենք, չեք կարծում, որ այդքան մարդկանց էթնիկ զտման ենթարկելու արդյունքում վերջ-վերջ մարդ ենք մենք և կարծում եմ, որ անգամ ցանկացած պարագայում մենք ուղղակի արցախցիների նույնիսկ գալու հանգամանքը, երբ որ տեսնում ենք, նրանք մեծ վստահություն ունեն մեր կուսակցության հանդեպ։ Եվ բացարձակապես շատ հայտարարություններ և շատ այլ, այսպես ասած, առօրյա խոսքում, որ ինչպես ասում են, խնդրում են միայն փոխեք այս իշխանությանը, որովհետև մենք ինքներս չենք ուզում։ Սա իրենց արցախցիների խոսքն է և բոլոր հնարավոր ձևերով աջակցելու են Հայաստանի Հանրապետական կուսակցությանը։ Պարոն Մանուկյան, 18 թվականին երիտասարդները կարող էին, հա, խանդավառվել, ոգևորվել այդ փողոցում տեղ ունեցող աժոտաժից և այլն, իսկ այն հասուն քաղաքական գործիչները, ովքեր գնացին, սատարեցին, արդյոք հավատում եք, որ նրանք սխալվեցին և հիմա էլ փոշմանել են կամ հիմա արդեն, այսպես ասած, լրիվ այլ դաշտում են գործում։ Կարելի է առանձնացնել մի պարզ բան, որ որոշակի մարդիկ ավելի քան շատ սիրում են իրենց աթոռը, պաշտոնը, քան իրենց հայրենիքը։ Կարող են լինել մարդիկ, ովքեր սիրելու են պաշտոնավարել այդ իրենց դիրքը, ունենալ այդ հնարավորությունները, բայց այդքան էլ չսիրել իրենց հայրենիքը։ Եթե անգամ այսօր այդ մարդիկ նույնիսկ իշխանության մեջ են, ովքեր փոխել են իրենց վեկտորը և գնացել են այսօր դարել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության որոշակի, չգիտեմ, ինչ-որ կատարողներ ասեմ, որոշակի անդամներ ասեմ, ներողություն, այսօր այդ մարդիկ կարող են արձանագրել, որ իրենց հայտարարությունները, եթե ուշադրություն դարձնեք, երբեմն երերում տեքստեր են հնչում, այսինքն դողդողանման ինչ-որ խոսքեր, որովհետև
Գիտեք ինչ, մարդկա անում է հայտարարություն, հետո ներողություն է խնդրում, օրինակ հենց մեկը ասում է Արցախ, հետո ներողություն է խնդրում իր Արցախ բարի համար, հետո ասում է Լեռնային Ղարաբաղ։ Ինչ, այսինքն մարդու սրտում Արցախը արմատապես կա, չէ՞։ Կամ ինչ որ մարդիկ են եղել, ովքեր Վազգեն Սարգսյանին ասում են, որ կմահանան հանուն հայրենիքի, եւ անգամ մեկ վարկյան չեն մտածի, բայց այսօր ունեն բարձրաստիճան պաշտոն։ Այսինքն կարող եմ ասել, որ այդպիսի մարդիկ աշխարհում ամենից շատ սիրել են իրենց պաշտոնը եւ ոչ թե հայրենիքը։ Եվ ընդհանուր առմամբ մեր հայրենիքի, ընդհանրապես հայրենիքը գալիս է հայրենի ճանաչողությունից։ Մենք ինչպես ենք ճանաչում մեզ, մեր իղձերը, մեր, այսպես ասած, մեր ինքնությունը, մենք ինչ ցանկություններ ունենք։ Մենք ուզում ենք տեսնել Հայաստանի Հանրապետություն, թե ուզում ենք տեսնել որոշակի ինչ-որ տարածք, որին կարող են անվանել ինչ-որ անհայտ կոչումով Բուրաստան, օրինակ, չգիտեմ։ Դա ոչ հայանպաստ, ոչ հայանպաստ հայտարարություններ է։ Հայրենիքը սկսում է, հայրենիքը, պետությունը սկսում առաջնահերթին ընտանիքից։ Մենք տեսանք վերջին քարոռիանիստի ժամանակ նաև օրինագծի ընդունում, որը կոնկրետ թիրախավորված վերաբերում էր ընտանիքին, հա, ընտանիքում բռնությունների կանխարգելման օրենքում փոփոխություն արեցին, դուև դրեցին իրենց ուզած ականները, սուգընկեր հասկացողություն, որոշեցին, որ այս երկրի ամենակարևոր հարցը կուսաթաղանթի ստուգման արգելքն է եւ այլն եւ այլն։ Եթե արդեն ընտանիքին են հասել, ինչ կարող ենք, այսպես ասած, դիմադրել, եւ քանի որ արդեն օրենսդրությամբ են, հա, ամրագրում այս ամենը։ Լատիները մի արտահայտություն կա, կոչվում է divided in terra, բաժանել եւ տիրել։ Պետության ամենափոքրագույն մասնիկը դա ընտանիքն է։ Եթե մենք փորձում ենք պահել ընտանիքը, ընտանիքի գաղափարը մեր մեջ, այո, մենք կարողանանք նաեւ պահել պետական գործչի մեր մտածելակերպը, որտեղ նաև կարողանանք պահել մեր պետությունը։ Եթե նրանք փորձել թուլացնել մեր մեջ ընտանիքի գաղափարը, այսպես ասած, կորցնել, թե մենք ինչ դեր պետք է ունենանք ընտանիքում եւ ինչպիսի, այսպես ասած, դերակատար լինենք ընտանիքում, որպեսզի կարողանանք ունենալ նույնիսկ խաղաղություն ընտանիքում, դա շատ կարեւոր է։ Մենք ինքներս բացարձակապես հայ ժողովուրդը պիտի միշտ առանձնահատուկ վերաբերմունք ունենա իր ընտանիքին, որովհետև հենց այդտեղից է գալիս սերը դեպի հայրենիք, սերը դեպի իր արմատներ, չէ՞։ Մի առանձնահատուկ բան առանձնացնեմ, որը միշտ ես ինձ հարց եմ տալիս։ Մարդիկ արտագաղթում են, բայց ուզում են, որ իրենց դին թաղեն հայրենիքում։ Ինչի՞։ Այդ հարցի պատասխանը ես ինքս չեմ կարող տալ, բայց պիտի ասեմ, որ անկախ ամեն ինչից վերջում մարդիկ իրենց հայրենիքը սիրում են, բայց ներողություն, այսօրվա համար մեկ Նիկոլ Փաշինյանի ընտանիքում ինչպիսի դեր ունի նրա կինը, ինչպիսի դեր ունի նա, ներողություն, շատ անգամներ, եթե կհիշեք, որոշակի այցի նա իր կնոջն էր ուղարկում, չէ՞, բարոյական օգնություն, այդպիսի կարգավիճակում լինելով հասկանում ես, որ նա փորձելու է իր ընտանիքն էլ ներքաշել քաղաքականության որոշակի, այսպես ասած, բացասական դաշտ եւ արժե զրկել, որովհետեւ փորձելու է, այսպես ասած, իր գործողություններով պահել իր անձի վարկանիշը, միմիայն իր անձի վարկանիշը։ Տեսեք, շատ այլ բարձրաստիճան մարդիկ ձերբակալվում են եւ շատ այլ մարդիկ կարող են ուղղակի հեռացվել իրենց ուսացությունից, որովհետև այնտեղ չկա ընկերոջ մասին անհանգստանալու գաղափարախոսություն, այնտեղ չկա հայրենիքի մասին մտածող գաղափարախոսություն, նույնիսկ անգամ երբ որ իրենց նույնիսկ չի հետաքրքրում, Նիկոլ Փաշինյանը այսօր բացարձակապես մտածում է իր կաշին փրկելու մասին, որովհետև նա որոշակի գործողություններից հետո կհասկանա, որ իր հեռանալու ժամանակն է։ Եվ ինչքան էլ որ դա ասում եմ, բայց նա չի զարթնելու եւ ասելու, որ ինքը դավաճան էր եւ պիտի հրաժարականի թուղթ ստորագրվի։ Նա նրան ստիպելու է։ Եվ ստիպելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որովհետեւ բացարձակապես հայրենիքի մասին մտածող անհանգստացողը դա միմիայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Այսօր բացարձակապես ամենաշատը։
Բայց իսկապես մտածում եմ, որովհետև երբեմն երբ սոցցանցերում, այսպես ասած, նայում ենք, թե ինչ է կատարվում TikTok-ներում, Instagram-ներում եւ այլն եւ այլն, տպավորությունը որ հանրության մի զանգվածի ընդհանրապես ոչինչ չի տակշում, ոչ քաղաքականություն, ոչ հայրենասիրություն, ոչինչ։ Դուք դեռ լավատես եք, որ ինչ որ բան հնարավոր է փոխել։ Շատ մարդիկ առանձնացնեմ մեկ մի բառ սբան, երբեմն որ շարժում են լինում, ասում են որ դեսա արդյունք չի ունենա, բայց հենց այդ մարդը երրորդ օրը հայտնվում է հրապարակում։ Այսինքն, երբեմն այն ոչինչի մեջ փրկություն չգտնող մարդը, երբեմն անկախ իր կամքից, անկախ իր ցանկություններից, երբ որ պայքարը հանուն գաղափարի է լինում, ինչպես Արցախն է, չէ՞, հենց ասում էին հանուն Արցախի մարդիկ երբեմն երրորդ օրը առանց մտածելու հայտնվում են փողոցում։ Այսօր մեր պետությանն է վերաբերում, պետության լինելության խնդիրն է դրված։ Այստեղ կամ կլինի հայ, որը ապրել է, որը ստեղծել է պետություն, որ ունեցել է երկար պատմություն, որը կոչվել է վերջ-վերջո հայոց պատմություն, հանուն դրա պիտի լինի մեր կռիվը։ Եվ այդ փողոցային պայքարն ավելի դաժանագին է, որովհետև մենք պայքարում ենք տպավորությունը, թե մեր ներսի, մեր դավաճանի դիմաց, մեր ներսի թուրքի դիմաց, որովհետև մեր պայքարը զենքով չի, մեր պայքարը համենայն դեպս այլ ձև է, փողոցային պայքարը դա կռվի դաշտ չի։ Երբեմն որոշակի հայտարարություններ, երբ որ լսում եմ քաղաքացիական պայմանագրական անդամներին, թվում է, թե նրանք, այսպես ասեմ, հացի հասնելով, այսինքն հացի տեր դառնալով, որոշակի պաշտոն վարելով, ուրացել են իրենց ինքնությունը, ուրացել են իրենց ընտանիքը, ուրացել են իրենց նախկինում առած որոշակի հայտարարություններ, որովհետև հանուն շահի չի կարելի երբեմն թողել սեփական ինքնությունը, թողել սեփական հայ կոչվելու ցանկությունը։ Չէ՞ որ սա մի օր է պաշտոն է, երևի թե ես ինձ համար առանձնացրել եմ այսպես, կյանքում ամենակարճ ժամկետ բանը, որ կարող է լինել, դա պաշտոնավորման ժամկետն է։ Վերջիվերջո քո գործի մասին են խոսելու։ Ինչ ես կարծում, քեզ դուր կգա, որ քո թողները քո մասին չհիշեն, կամ էլ հիշելուց ընդհանուր չցանկանան, որ ասեն, որ դու իրենց համար ինքդ պապն ես եղել։ Քաղաքացիական պայմանագրի որոշակի անձիկ սրա մասին պիտի մտածեն։ Ընդ որում ժամանակին իրենք էին հանրապետական երիտասարդներին կարիերիստներ անվանում։ Հա, համաձայն եմ, հենց այդպես էլ ասում եմ, բայց այսօր բացարձակապես կար մեկանց, ով, չգիտեմ, դարձավ փոխքաղաքապետ, դարձավ քաղաքապետ, քաղաքապետից գնաց հասավ ՊՆ փոխնախարար, չէ՞, այդպես չէ՞։ Ինչ ասեմ, դա կարիերա չի։ Ինչ եք կարծում, քաղաքային հարցեր կազմակերպելով կարող ես պահպահովել պետության անվտանգությունը? Ոչ, իհարկե։ Դա է կարիերիստ։ Ուղղակի բացարձակապես Նիկոլ Փաշինյանին ամուր երկաթե խոստում տալով կարող ես զբաղեցնել հզոր պաշտոններ, ինչ ասեմ։ Իրեն շրջանակները միայն այսպես է գործում։ Պարոն Մանուկյան, հենց այսօր շարունակվում է ձեր կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի դատը, առ այսօր երևի թե հիմա, եթե փողոցում հարցում անենք, շատ քչերը կիմանան, թե վերջո ինչի համար է Արմեն Աշոտյանը դատվում։ Ինչու հենց նա եւ ինչու, այսպես ասած, խափանման միջոցի փոփոխություն հենց իր դեպքում չի լինում։ Փաստ արձանագրեմ, պարոն Աշոտյանի նման էքսպերտի աստիճան պրոֆեսիոնալ քաղաքական գործիչ այսօր կարողանում է փաստաթղթերով, փաստերով մերկացնել այսօրվա իշխանության բոլոր գործելաոճի, այսպես ասեմ, նույնիսկ ներքին բլոկը։ Եթե որ իրենք նույնիսկ ներքին պայմանավորվածություններ ունենան, պարոն Աշոտյանը կարողանում է որոշակի գործողությունները հասկանալ, թե սրանք ինչի, ինչ էին պլանավորում, ինչ պիտի անեն։ Եվ Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ իր անհանգստությունը բացարձակապես համար մեկ պարոն Աշոտյանն էր, որը կարողանում էր իրեն բացարձակապես մերկացնել իր բոլոր հայտարարությունները, իր բոլոր գործողությունները, իր բոլոր այցերի նպատակները, եւ այստեղ ասում էր, որ Նիկոլ Փաշինյանը, ես լավ եմ հիշում, որ պարոն Աշոտյանը իր լայվերում առանձնացնում է Նիկոլ Փաշինյանի կապիտուլյանտ լինելու փաստը, դավաճան լինելու փաստը, եւ սրանում համար մեկ անհանգստություն պարգևելով Նիկոլ Փաշինյանին, նրանք հասկացան, որ պետք է մի հատ գտնեն ինչ-որ մի հատ գործ, որը կարող են կարել
կարված գործ է դա պարոն Աշտենի վրա, որ փորձում են անդադար ձգել այդ խափանամիջոցը եւ ինչ ասեմ, համընդհանրապես դեպս ամեր արդեն 7 ամիս կալանքի տակ է պարոն Աշտենը, բայց համենայնդեպս մենք ինքներս դրանից չենք հուսալքվում եւ պետք է մենք ավելին անենք, քան կարող ենք։ Այս դրան է ուզում անդրադառնալ, արդյոք արվում է ավելին մեր քաղբանտարկյալների համար։ Ես տեսա, որ դուք երիտասարդների այդ կալան, ովքեր կալանքի տակ են գտնվում, իր աջակցություն իրենց նաև այնտեղ էիք գնացել դատարան։ Արդյոք մենք անում ենք հնարավորն ու անհնարը քաղբանտարկյալներին օր առաջ ազատ արձակելու հետ կապված։ Իշխանությունը օգտագործում է բոլոր լծակները, նույնիսկ երիտասարդներին բանտարկելով, այսպես ասեմ, երբ որ տղաները կորցրել են երկու բան, իրենց հայրենիքը եւ իրենց ազատությունը այսօր, հանուն ինչի, հանուն իրենց հայրենիքի եւ հանուն իրենց պետության, հանուն իրենց, այսպես ասեմ, ցանկությունների, իղձերի, հայկական իղձերի, եւ այստեղ փաստացի այն է, որ 11 հոգի այսօր հայտնվել դատարանում, եւ ինչի պաճառը այն էր, որ ինչ-որ գործերը նորից էլի կարվում, որ ինչ-որ շշեր են նետել եւ այլն, բայց փաստացի տեսնում ենք, որ տղաները այդպիսի արարքներ չեն արել։ Ես անձամբ եղել եմ դատարանում, տեսել եմ վիդեոները, երբ որ այդտեղ վիդեոներում ասում էր, որ նույնիսկ այդ շշերին անգամ դիպչել են ոստիկաններ եւ ոստիկաններն են փորձել այդ շշերը նետել քաղաքացիների ուղությամբ։ Հասկանում ես, որ այսօր քաղբանտարկել նաեւ համարվում է ուսանողը եւ երիտասարդը։ Այսինքն իշխանությունը հասկանում է, որ իր դիմաց դուրս է եկել նաև այսօրվա երիտասարդությունը, որը կարող է անգամ բոլոր, այսպես ասեմ, ամեն ինչ դնել մի կողմ եւ իր համար մեկ գործը համարել իշխանափոխությունը, թեկուզ եւ դա լինի փողոցով։ Տեսեք, այս իշխանության կռիվը ոչ միայն երիտասարդների դեմ է, ովքեր ողջ են, այլ նաև մեր զոհված հերոսների։ Երկու օր է մամուլը թնդում է լուրերից, որ ԿԳՄՍ նախարարությունը շրջաբերական է իջեցրել Փարքի անկյունները դպրոցներում վերացնելու հետ կապված։ Այսօր իհարկե իրենք այդպես կիսա հերքում արեցին, որ սուտ է, չկա նման բան։ Այդուհանդերձ այս իշխանությունից ամեն ինչ սպասելի է եւ հանրությունը վստահ է, որ իրենք այդ քայլիներ կգնան։ Լավ, մեր այսպես ասած նահատակների հետ ինչ կռիվ ունի այս իշխանությունը։ Իշխանությունը փորձելու է իր բոլոր պատմական էջերից մաքրել հերոս տղերքին։ Փորձելու է մաքրել այն մարդկանց, ովքեր պայքարել են եւ կռվել են եւ նահատակել են հանուն Արցախի։ Փորձելու է մաքրել Արցախի մասին գաղափարախոսություն, փորձելու է մաքրել հերոսի մասին գաղափարախոսություն, թե տղաները հանուն ինչի են եղել։ Նաժդեհական գաղափարախոսության մեջ կար, որ ամեն ինչ պետք է վայր դնես, եթե կռիվը հանուն հայրենիքի է։ Մոնթեի գաղափարախոսության մեջ, եթե հիշենք, ես կոնկրետացնեմ մեկ օրինակ եւ նորից ետ վերադառնամ ձեր ասածին, երբ որ այն ժամանակ կար գործողություններ, մարտական գործողություններ, Մոնթեին հարցնում են, որ գյուղը տարհանենք, թե ոչ, Մոնթեն ասում է՝ ոչ, դուք պիտի կռվեք գյուղում, բայց ձեր ընտանիքները պիտի ապրեն հենց այդտեղ, պիտի հենց կռվի ժամանակ լինեն։ Այստեղ հասկացվում էր, որ մարդիկ չեն մտածում նույնիսկ իրենց կյանքի մասին եւ պատրաստ են կռվել մինչեւ վերջ, որպեսզի պահեն իրենց, եւ այդպես գրանցվեց հաղթանակ, եւ այդպես եղավ հաղթանակ։ Բայց այսօր այս իշխանությունը հաղթանակ բառը ընդհանուր առմամբ, ովքեր կռվել են, ովքեր ունեցել են, որովհետեւ այսօր շատ այլ դպրոցներում անվանական դասարաններ ունեն Արցախի համար կռված տղերքը, անվանական անկյուններ ունեն հենց այդ տղերքը, եւ այսօր փորձելու է իշխանությունը Արցախի մասին ցանկացած խոսույթ, ցանկացած փաստ, ցանկացած, այսպես ասեմ, մարդուն վերաբերող իր գործունեությանը վերաբերող, եթե այդտեղ Արցախ բառն է նշվում, մաքրել, որովհետեւ իր ասած կեղծ օրակարգում նա տեսնում է միայն խաղաղություն, որը չգիտես Հայաստանի Հանրապետությունը կբերի իրական խաղաղություն, թե ոչ։ Դուք խոսեցիք Նժդեհից, տարին հենց սկսեց Նժդեհի արցանի մոտ ինչ-որ տարօրինակ ակցիայով, նրան գրեթե համեմատեցին ֆաշիստի հետ, Բանդերայի հետ եւ այլն եւ այլն։
Այսօր նաև մեր այս հերոսներն են թիրախավորված, ինչ պետք է անել և ինչպես դիմակայել ես ամենում։ ԿԳԿՄՍ նախարարը և Նիկոլ Փաշինյանն էր, որ երկուսով էին ասում, որ նժդեհական գաղափարախոսություն դա ֆաշիստական գաղափարախոսություն է, և դա չի կարող լինել հայանպաստ։ Երբ որ անգամ միջև առ այսօր ապրել ենք ցեղակրոն գաղափարախոսությամբ և ընդունել ենք, որ հայը պիտի լինի, այսպես ասած, ապրի իր պետությունում, կռվի իր պետության համար, կռվի իր ինքնության համար, իր եկեղեցու համար, իր հայկական իղձերի համար և ունենա խաղաղություն։ Եվ հենց այդպես, միայն այդ տեսանկյունից ունեն խաղաղություն։ Ներողություն, այսօր հասկանում ես, որ իրենք գնում են ինչ-որ թափանցիկ, ասեմ, չգիտեմ, ասեմ, կեղծ ասեմ, ինչ-որ գլոբալիստական գաղափարախոսություններ, որոնք չեմ կարծում, որ հայանպաստ են։ Չեմ կարծում, որ մինչ այս ունեցած մեր որոշակի խոսույթներում կարող են բերել կոնկրետ հանգուցալուծման, որտեղ մենք ունենանք ինչ-որ կոնկրետ խաղաղություն։ Իսկ ինչը վերաբերում է Նիկոլ Փաշինյանին, ներողություն, նույն հենց ինքը Վազգեն Սարգսյանն էր ասում, որ պիտի կռվել հանուն հայրենիքի, պիտի կռվել հանուն պետության և միայն այդտեղ կունենաս։ Ասում էր, որ ամեն ինչ նվիրել է, միայն թե ձեռք է բերել հպարտություն, և այսօր հանենք թե այդ հպարտությունը, հանենք թե փոխադարձ, ներողություն, հենց այդտեղ եմ նշում, փոխադարձ ընդունելու գաղափարը, որ մենք պատրաստ ենք հանուն հայրենիքի զոհվել, բայց մենք ընդունում ենք, որ հայրենիքը պիտի լինի։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ցիտում էր, որ Վազգեն Սարգսյանն էր, ինչ-որ միջոցառման ժամանակ հիշում և նրան էր առաջ բերում։ Ես ուզում եմ հասկանալ, որ ինքը լրագրող էր նույնիսկ այն ժամանակ, ինչ էր ասում։ Վազգեն Սարգսյանը հարցեր ուղում Արցախից, և Վազգեն Սարգսյանը ընդամենը մեկ հայացքից Նիկոլ Փաշինյանը այսպես ասած ուղղակի լռում էր։ Ինչ է կարծում, Նիկոլ Փաշինյանը իրավունք ունի Վազգեն Սարգսյանին ցիտելու։ Չէ, որտեղ Վազգեն Սարգսյանը խոսում էր հանուն հայրենիքի, իսկ այսօր Նիկոլ Փաշինյանը խոսում է հանուն անձնական շահի և հանուն պետության, չեմ ասի այդ, չնեղոցեմ, ոչ թե պետության, այլ հանուն ուղղակի որոշակի տարածքի, ինչպես ինքն էր նշում, որովհետև ինքը այսօր կասկածում էր, որ Հայաստանի Հանրապետությունը ամբողջական, տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը լեղոզվել է և չի ֆիքսվել, բայց պիտի առանձնացնեմ, որ մենք ընդհանրապես մինչև այս, մինչև 18 թվականը եղել ենք տարածաշրջանային ակտիվ գործոն և ոչ թե գործիք։ Հայաստանի Հանրապետությունը եղել է ակտիվ գործոն, ոչ թե գործիք, սա առանձնացնում է։ Պամանուկյան, 90-ականների սկզբին, երբ հարթակում հնչում էր պայքար-պայքար մինչև վերջ, ժողովուրդը արձագանքում էր նրանց պայքար-պայքար մինչև երբ, հիմա այս հարցը ուզում եմ ձեզ ուղղել, մինչև երբ և երբ էի վերջո համբերության բաժակը լցվելու և իսկապես փոխելու մեր իրողության մեջ ինչ-որ մի բան, բոլորին ժամկետներ են հետարքիր։ Ժամկետից առաջ հայտարարություններ չանեմ, բայց Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հանդես է գալու հայտարարմամբ, որ լինելու են արդեն փողոցային անհնազանդություններ և այդտեղ ջահագիրը լինելու է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը և թող Հայաստանի Հանրապետության քաղաքացին սպասի, որ լինելու են կոնկրետ գործողություններ, թե ինչպես պետի հեռացնենք այս իշխանությանը։ Եվ համենայն դեպս, ինչպես իրենք փորձում են անընդհատ, այսպես ասած, անհամբեր սպասել, այո, այստեղ մեղադրելու չի քաղաքացուն, որովհետև հասկանում ես նրա անհանգիստ իրավիճակը և հասկանում ես, որ նա մեկ ժամ առաջ ուզում է, որ այս իշխանությունը հեռանա, որովհետև չի տեսնում ոչ մի հայանպաստ հայտարարություն, որովհետև չի տեսնում ոչ մի հայանպաստ գործողություն։ Վստահ եք, որ այս գործողությունները կլինի այն վերջին փամփուշտը, որի մասին հաճախ խոսվում է։ Սա պիտի ասեմ, այս տարվա գործողությունները լինելու են, այո, վերջին փամփուշտը, այս տարվա գործողությունները լինելու են այս իշխանության հեռացման միակ գործողությունները, որովհետև փորձելու ենք անել հնարավորինս, մեր ունեցածից էլ առավել, որպեսի հեռացնենք նրանց, որովհետև նրանք այսօր կասկածի տակ են դրել մեր հայրենիքը, մեր ինքնիշխանությունը, մեր տարածքային ամբողջականությունը և ամենա, այսպես կոնկրետ առաջնահերթ նշեմ,
մեր հայ լինելությունը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։